անընդհոր եւ որթոյ հոգուն սեր փո ամեն։ Մի քանի բառս դառնաց առաջից եմ խոսում, որպես այսօր կարողանանք մեր հիմնարար նյութերը հանդարտությամբ անցկացնենք եւ վերահիշենք ու վերահաստատվենք Քրիստոսի մեջ եղած հավատքի մեջ։ Մենք մի քանի նկատառումներ ենք տեսնում դառնաց առաջի մեջ։ Առաջինը տեսնում ենք, որ Սուրբ Ընտանիքը Հիսուսը, Մարիամը եւ Հոսեփը աշխատում են Աստծո օրենքները պահեն։ Բնավ այդ օրենքների ձեռք չեն ուզում մնան։ Եվ սա իրանց մեծ զորություն ա տալի, ինչ գիտեմ։ Պատկերացրեք այդ դառնդառաչից հետո սրանք հիշում եք այդ տեսքը, տեղը, որ գնացին Եգիպտոս գիշերով Աստծո հրամանի համաձայն եւ մեծ նեղություններ կրեցին, բայց Աստված զորացրեց։ Ես իմ փորձից եւ մեր եղբայր քույրերի շատ փորձառություններից կարամ ձեզ մի բան պատմեմ։ Ոչ մի անգամ մարդը այդքան ուրախ չի լինում, ինչքան Աստծո օրենքը պահելուց։ Հանկարծ քո ուզածը անելու տեղը Աստծո ուզածն ես անում, մի ուրախություն ու խանդախատանք ա լսում սրտիդ մեջ, որը ամեն տեսակ գիտությունից գերազանց ա։ Ուրեմն սա առաջի բանն էր դառնաց առաջի օրհնության։ Երկրորդ, մեր կյանքում հանդիպող ամեն բարդությունների ժամանակ մենք պիտի գնանք Տիրոջը ընդառաջ։ Մենք կարանք շատ աղոտ կանենք, աստվածաշուն շատ կարդանք, դրանք օգուտ չունեն, եթե մենք քայլ չենք անում դեպի Տերը, մենք պիտի Տիրոջը ընդառաջ գնանք։ Մեր կյանքի բոլոր ոլորտները Տիրոջ փառքով պիտի լցվեն, եւ սա մենք պիտի սկսենք։ Մենք Դատաստանի օրը մեր սխալների համար չենք կարող Աստծուն մեղադրել։ Դա փուչ եւ անիմաստ մի մտահայտողություն է, որ մենք ունենք։ Մենք պիտի ամեն դեպքի համար, ամեն անգամ Տիրոջը ընդառաջ գնանք նրանից ողորմություն ու շնորհք խնդրելու, որպեսզի պետք եղած ժամանակ այն սիրով գործադրենք։ Երրորդ մեծ օրհնությունը Տիրոջը ընդառաջ գնալու։ Մեր չմտածված, մեր չդասավորված օրհնությունները կա Տիրոջը ընդառաջ գնալու։ Դուք ի՞նչ եք մտածում, Մարիամը եւ Հոսեփը գիտեին, որ գնային այդ տաճարը ինչ էր ընելու, հա՞, չգիտեին։ Գիտեին, որ մարգարեներ պիտի դուրս գային իրենց մարգարեությունն անեին, չգիտեին։ Ուրեմն մենք անսպասելիորեն ոչ միայն Տիրոջը գնալուց մենք հանդիպում ենք Աստծո Սուրբ ներկայությանը եւ նրանով օրհնվում, հապա մենք վայելում ենք Աստծո ապագան կանխագուշակող աստվածային հայտնությունը, մարգարեությունը, որի համար մենք ուրախանում ենք։ Հիշում եք Սիմոն Ծերունին ինչ բաներ ասեց եւ ասում է Մարիամը իր սրտի մեջ պահում էր, Մարիամը զարմացած էր։ Հիշում եք թե ինչ ասեց Աննա մարգարեուհին, նա ամբողջ Երուսաղեմում եկ տարածեց Քրիստոսի փառքը, նոր ծնված Թագավորի փառքը։ Մի անգամ ես մի մարդ շատ խոսեց դառնաց առաջից, ասի ինչ ես կարծում Սիմոն Ծերունին փրկվեց թե չէ, ասեց ես ինչ իմանամ, ասի խիղճդ կտրվի, Հիսուսին գրկես սխմելակրծքին, հլը դու դրա փրկության վրա ես կասկածում։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեզ տարօրինակ ամենաանտրամաբանական օրհնություններն են սպասում, երբ որ մեր կյանքի բնակավարներում փոքրիկ աննշան, բայց քայլ անենք, գնանք Տիրոջն ընդառաջ մեր կյանքի բոլոր ոլորտներում, որպեսզի Տիրոջ թագավորությունը փառքը գա ու լցվի մեր սրտերի մեջ։ Մենք երբեմն այդ դառնաց առաջի մեջ տեսնում ենք ծանր բաներ,
Օրինակ աստվածամորը ասում են, քո սրտից թուր պիտի անցնի, թուրը պիտի ճեղքի քո մարմինը, հաստի սրտից, սիրտը պիտի ճեղքի. Դա է ասում է Աստծո խոսքը միակ ձևը, որպեսզի շատ սրտերի խորհուրդներ հայտնվեն. Այսօր եկեղեցին քրիստոնյաները ուզում են առանց սրտները փոփոխվելու, առանց տանջանքների, առանց տառապանքների Աստծո խոսքը գործադրեն, դա չլնող բան է սիրելիներ, մենք պիտի տառապենք, չարչարվենք. Սա աստվածային մեթոդը եղանակն է, եթե ուզում ես քո հարազատները օգտվեն, եթե ուզում ես քո բարեկամներն օգտվեն, եթե ուզում ես մարդիկ օրհնություն ստանան, որոնց համար դու գիշեր ցերեկ աղոթում ես, պիտի թույլ տաս, որ սրտիցդ սուր անցնի, խոցոցվի սիրտդ, որպեսզի շատ սրտերի խորհուրդներ հայտնվեն. Սա ընդհանուր դիառն դառնի խորհուրդ է. Տերը Թոմես իմաստություն տա, ամեն ժամանակ բարին խորհենք, խոսենք, գործենք մեր թագավոր Աստծո առջև, ամեն։ Մենք երբ որ ավետարանը քարոզում ենք, հանդիպում ենք մարդկանց, որոնք մեզ ասում են, բա որ Աստված կա, քիչի մեր հետ խոսում։ Մենք էլ ասում ենք, ինչ իմանամ քո հետ քանի հազար անգամ ախոսել։ Բայց ուրիշ բան էլ ենք ասում։ Ասում ենք, երկու ախպեր կային, մեկի անունը Կայեն էր, մեկինի Աբել, հա՞։ Երբ որ այս Կայենը սխալ քայլ արեց, Աստված հայտնվեց, հետո խոսեց, ասես տղա, մի արա, լավ արա, քեզ պիտի օրհնեմ։ Սմարթը հակառակ արեց, ի՞նչ էր եղել։ Հիշում եք այդ օրինակը, որ պատմեցինք, երբ որ ձորի բերանից մի քար ես քծում, այդ քարը խփում է ուրիշ քարերի, տակն ու վրա է անում, մարդկանց ադամական մեղքը, ադամի ու Եվայի մեր նախահոր ու նախամոր գործած մեղքը հեղեղ դարձավ։ Եվ ես մենք տեսնում ենք, թե ինչ դաշան վարվեց Կայենը, ինքը լսում Աստծուն, տեսնում Աստծուն, հարաբերվում Աստծո հետ և հակառակն է անում։ Մի քիչ հետո մենք տեսնում ենք, ավելի ծանր բաներ եղան, ավելի ծանր իրավիճակների հայտնվեցին մարդիկ։ Շատ հետաքրքիր է, ուզում եմ այդ տեղը կարդամ, որ չասեք ես եմ հնարել, Ծննդոս 4-րդ գլուխ 26-տուն։ Աստծուն հավատալ երբեք չի նշանակում, որ հավատալ Աստված կա։ Առաքյալը ասում է, դևերը ոչ միայն հավատում են, այլ տեսնում են Աստծուն, սարսափում են։ Աստծուն հավատալ նշանակում է խոնարհվել, հնազանդվել նրան։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Ադամի սերունդը տեսնում էր Աստծուն, հարաբերվում էր Աստծո հետ, բայց բնավ Աստծո ձայնը չէին լսում։ Եվ մարդկանց մեջ առաջացավ երկու տեսակ մարդիկ։ Ադամ դարձյալ իր կինը գիտցավ, Անիկա որդի ծնավ և անորանունը Սեթ դրավ, քանզի ստավ Աստված ինձի Կայենի մերցուցած ավելի տեղը ուրիշ սերուտ տվեց։ Սեթն էլ որդի ծնավ, անոր անունը Ենոս դրավ, այն ատեն սկսեցին տիրոջ անունը կանչել։ Այսինքն, ի՞նչ եղավ։ Մարդիկ բաժանվեցին երկու մասի, մի մասը տիրոջ անունը կանչողներ էին, մի մասը չէին կանչում, ասում են մեզ Աստված պետք չի, մենք առանց Աստծո կապրենք, մենք տեսնում ենք այսօր դժբախտաբար աշխարհը նույն բաժանման մեջ է, այսօր մարդիկ կան, որ Աստծուն չեն հավատում, մարդիկ կա, որ հավատում են, բայց Աստծո ուզածի նման կյանք չունեն,
Օծորթե մարդկությունը բաշխվել է երկու մասի։ Մարդիկ էլ կան, որ հավատում են Աստծուն, խոնարհվում են Աստծո արքեվ, մինչև ուխտ են արել, մինչև իրենց կյանքի վերջը, ապաշխարությամբ ծրճալով Տիրոջը փառաբանեն ու նրա փառքը պատմելու հետևից լինեն։ Տերը թողես միտքը մեզ հաստատ պահի։ Արդեն Ադամի թոռան ժամանակ, քանի 100 տարեր անցել մենք չգիտենք, որտեղ պետք է հիշենք, որ Ադամը 930 տարի ապրեց։ Միգուցե մի քանի 100 տարի հետո արդեն սկսեցին մարդկությունը սկսեց բաժանվել երկու մասի։ Մի մասը անաստված էին իրենց համարում, մի մասը հոգևոր և քրիստոնյա։ Բայց մի վատ բան կատարվեց մինչև ճրհեղեղը։ Այս բանը ուզում եմ կարդամ, որպեսզի իրար հետ լսենք։ Երբ մարդիկ երկրի վրա շատանալ սկսեցին, իրենց աղջիկներ ծնեցին։ Աստծո որդիները, մարդկանց որդիների գեղեցիկ լինելը տեսնելով, իրենց ընտրատներից իրենց կիներ առան։ Եվ Տերը ասավ. Իմ հոգիս միշտ մարդու վրա պիտի չմնա, վասնզի Անիկա մարմին է, բայց նրա օրերը 120 տարի լինեն։ Ուրեմն մինչև ջրհեղեղը մի անեծք իջավ դարձյալ մարդկության վրա։ Ուրեմն մարդիկ անեծքի տակ էին, այլևս պիտի աշխատեին, որպեսզի կարողանային իրենց օրվա հացը վաստակել։ Մարդիկ պիտի տկնեին օրվա հացի համար, կանայք ցավով պիտի երեխա ծնեին, հողը պարարտ պիտի չլիներ, հապաքուշ և տատած պիտի աճեցներ։ Մեր ծանոթներից մեկը պատմում էր Ինդոնեզիայում ոնց են հող մշակում։ Ասում է, ստեղ ձեր մոտ դուք հողը ցանում եք և մշակում եք, սպասում եք բերքը, ընդեի ասում է հակառակը, ամեն օր քախան են անում, ինքան ջրել չկա, ոտև ինքան խունավա, անընդհատ աճում է, ասասես նստած նայում ես, թե ոնց են մոլախոտներն աճում, ու այդ ամբողջ հողագործությունը բաղկացած է, որ այդ մոլախոտերը շշութան են, ամեն օր, օրը մի քանի անգամ, Աստուանից գնա։ Եվ մենք էլ երբեմն ասում ենք, այսքան ավետարան ենք կարդում, այսքան աղոթք ենք անում, վախենք այսքան չար բաներ անում, որտեղ մեր սրտի մեջ էլ փուշ և տատած կա բուսացնում։ Եվ ինչ էր եղել, այդ մարդիկ, որ Աստծո անունն էին կանչում, այդ մարդիկ գնացին ուրիշ մարդկանց հետ, որ խառնվեցին և սրանցից հսկաներ ծնվեցին։ Եվ Աստված տեսավ, որ եթե իր հոգին թողի սենց մարդկանց վրա, մարդիկ քանի գնան ավելի չար են լինելու, և Աստված իրա հոգին վերցրեց։ Եվ որ բացենք Դավիթի Սաղմոսները կտեսնենք, այստեղ Աստված ջրհեղեղից առաջ արդեն որոշեց, որ մարդու տարիքը 120 պիտի լինի, միջին տարիքը։ Բայց ջրհեղեղից հետո, երբ որ Դավիթը գրեց իր սաղմոսները, երբ որ կարդում ենք, հիշում ենք տարօրինակ բան, մարդու տարիքը ասում է 70 է, մարմինը իր զորությունով կարա 80 լինի, բայց այդ ապրածն էլ տանջանք ու ցավ է, հիշում ենք, էսը, դուք ինձ նայեք, ես տեսնում եմ, ոնց եմ ես խոշվե, թորովե, պարավե և ուժը ստեղը չի և ընդունակությունները ստեղը չի, մենք ամեն օր մի օրով մեծանում ենք և մոտենում ենք մահվանը մեր տկարություններով և թունություններով հանդերց։ Եվ միշտ հիշեք, ինչի Աստված իր հոգին ընդհանուր վերցրեց մարդկությունից, որովհետև մարդիկ մարմին էին, մարմնախոր էին, ուրիշ բան աչքներին էլ չէր գալիս։ Դրա համար Նիկոդեմոսին մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինչ է ասում, մի մտածի, ասում է, մարմնից ծնվածը մարմին է, ուզում է փիլիսոփա լինի, ուզում է ամենաանգրագետ մարդը լինի, մարմին է, ջանդակ, մարմին, ինչ ուզում է լինի, ուզում է նախագահ լինի, ուզում է հավաքարար լինի, ուզում է չաղ լինի, ուզում է նիհար, առողջ թե հիվանդ, մարմնից ծնվածը մարմին է, Աստված
նողկած զզվեց իր հոգին, հետ քաշեց մարդկանցից, հետ հետ քաշեց մարդկանց, միջին տարիքը եղավ 120 տարի։ Չէ, այդ հոգին քաշելուց 120 եղավ Շուշան։ Ուրեմն ջղեղեղից հետո, հա, Դավիթի ժամանակ եղավ 70, հա, հասկացար, չես մոռանա։ Ուրեմն ջրհեղեղից հետո արդեն հոգին հետ էր քաշվել։ Շատ այս բարդ իրավիճակները մեզ հուշում են, որ մենք պատկերացնենք, թե ինչ եղավ ջրհեղեղի հետ։ Մարդիկ ասում են, ինչ էր ջրհեղեղի բուն պատճառը։ Հիսուսն ասում է, դուք հեռումին նայեք, ինչ մեկ ինչ էր ասում։ Ճիշտ ինչպես մարդու որդու գալուստը այն ձևի տիլի, ինչ որ ջրհեղեղից առաջ։ Այսօր ինձ թող բոլորը ներեն, այսօր թագավորում է մարդու փորը, ամոթանքը, սեքսը, այսօր դառել է իրանց կյանքի կենտրոնը, ու էսի լավ մարդկանց խելագարացնելու, անհավասարակշիռ վիճակի հասցնելու ձևը։ Եվ դուք բնավ մի մտածեք, մարդիկ այդ հարցերի լուծումը գտնում են իրանց բթացնելու մեջ, տարբեր տեսակի թմրադեղեր, ուղիների տարբեր տեսակներ և ծխախոտի շատ մեծ քանակ։ Ինչի համար, որտեղ մարդը դրա համար նախատեսված չի։ Ուք պատկերացրեք, այդ կռած մեքենաներ կան, որ տոննաներով քար են դնում։ Այդ տոննաներով քար եկեք դնենք Զապարոժեցի վրա, թո քաշի։ Այդ խեղճ ավտոն կլխկվի, ինչի համար, այդ ավտոն դրա համար նախատեսված չի։ Ես ու դու նախատեսված չենք անընդհատ վազելու, քրտնելու, տանջվելու ու տառապելու։ Մենք դրա համար նախատեսված չենք։ Աստված մեր համար ուրիշ բաներ է պատրաստել, որպեսզի մենք 7-րդ օրը հանգստանանք, վերընկնենք, մենակ եկեղեցի գնանք, մենակ աղոթքի գնանք, ոչ մի գործ չանենք։ Գոնե քրիստոնյաները այս պատվիրանը պիտի պահեն։ Եվ ես գիտեմ շատ քրիստոնյաներ, որ այս պատվիրանը էլ չեն պահում։ Անեն, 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 մի մասը, մարդկանց մի մասն էլ ընդհանրապես ոչ շաբաթ, ոչ ուրբաթ, ոչ երկու շաբթի, ոչ մի բան չի անում։ Ես էլ ծուլության շատ բարձր մեղքնա։ Եվ ուրեմն դուք գիտեք ինչ եղավ։ Աստված նայեց երկրի վրա, Աստված ժամանակ առ ժամանակ նայում է երկրի վրա։ 2011 տարի առաջ, երբ որ Հիսուս պիտի ծնվեր, Աստված երկրի վրա նայեց, արդար քանի հոգի կտա, ով է հիշում, ոչ մեկ չկտա, հա։ Եվ Աստված որոշեց բոլորին բնաջինչ անի, եվ Աստված Քրիստոսով հայտնվեց, և Քրիստոսը կանգնեց ու ասեց, բոլոր մարդիկ դատապարտության տակ են։ Նա, որ որդուն կհավատա, հավիտենական կյանք ունի, նա, որ Աստծո որդուն չի հնազանդվում, չի հավատում, չի վստահում, նա կյանք չունի, ապա նրա վրա իջել է Աստծո զայրույթը, բարկությունը ու դատաստանը։ Բայց հետաքրքիր էր, որ Ադամից 1656 տարի հետո Աստված նայեց երկրի վրա և մարդկանց սրտերը քննելով նայեց։ Մենք գիտես, մեկ-մեկ մի օր մի մարդու հետ մեր ազգականներ վիճում էինք, ասում ենք, Հանրե ջան, Աստված չկա։ Վերջը նենց եղավ, որ իրար հետ գնացինք Էջմիածին, այդ հին եկեղեցու կաթողիկոսների գահը, դրանց ասենց միացյան տակ, ես միշտ ընդեղ էի կանգնում, այդ առանքից տեսա մի հատ մարդ, անենց Աստծուց վախում է, ասեցի, իսիշ լավ մարդ է, էլի, Աստվածավախ մարդ է, նա այն տեսա այդ մեր բարեկամն է, լեզվը ուրիշ բան է բլբլում, եկել է Աստծո ներկայության մեջ, իսկապես վախում էր Աստծուց։ Այսինքն մենք մարդիկ արտաքին բաներն ենք նայում, արտաքին խոսքերն ենք լսում, բայց Աստված մարդկանց սրտերն է քննում։ Եվ Աստված քննեց, քթավ մեկը, Նոին,
Եվ Աստված օրհնեց Նոին։ Նոին տվեց Աստծո բարի լուրը։ Աստված այսօր նայեք ձեզ եղբայրներ, քույրեր, նայեք ինձ։ Ոչ հարուստներին, ոչ գիտուններին, ոչ գեղեցիկներին, Աստված աշխարհի ստորինները կանչեց, որպեսզի մի բան լինողները, ինչ անի, խափանի, որպեսզի ոչ ոք չկարանա պարծենա Աստծո առջև։ Եվ Աստված ինձ ու քեզ տվեց բարի լուրը, ինչի համար տվեց։ Դուք պատկերացրեք, Նոյը գնար սաղին ասեր. Էյ ժողովուրդ, Աստված էս աշխարհը կործանելու է, չերեք հետո։ Նոյը դենց հիմար բան չարեց։ Աստված այդպես չէր ասե իրան։ Աստված ինչ էր ասե։ Նոյ ասել էր, դու տապանը սարքի։ Ինչ հետաքրքիր մարդ է Նոյը, հա՞։ Հարուստ մարդ, մեծահարուստ մարդ, ամբողջ փողը դնում է, իր ընտանիքով սարքում է մի հատ հսկա նավ, ջուր չեղած տեղը։ Մենք մտածում ենք, որ շատերը ձեր էին առնում, ասում են այդ տղը, նավերը ծողում են սարքում, մեծ գետերի ափին, իսկ հսկա նավը 130 մետր երկարությամբ խեսը ստեղ բերեց սարքել։ Հա՞։ Նոյը ոչ մեկին չէր լսում։ Որն էր Նոյի բարեպաշտությունը, որ ինքը Աստծո առաջ շնորհ գտավ։ Ինքը Աստծո ասացի նման արեց։ Դուք, մենք, բոլորս, կարևոր չի, թե ինչ ենք անում, շատ կարևոր է, որ մենք Աստծո ասացի պես վարվենք։ Այդ պատմությունը գիտեք վայ քրիստոնյաների մասին, մեկի ոչխարը կորում է, ասում Աստված ջան, նենց արա, որ քրիստոնյաները չգտնեն։ Համարդը ասում է, խեսը դենց ասում, ասում Աստվածաշնչից մի համար կգտնեն, ոչխարս կուտեն։ Մենք խորակետ մարդիկ ենք, մենք կարանք ընեց համարներ գտնենք, որ այդ խալխի ոչխարը հեշտությամբ ուտենք։ Շատ կարևոր է, որ մենք Աստծո կամքը իմացող ու գործադրող զավակներ լինենք այս աշխարհի մեջ։ Ուրեմն Քրիստոսից առաջ 2348 թվին Նոյը տապանը սարքեց։ Տապանը երեք մաս ուներ, վերևի մասը, որտեղ մարդիկ պիտի ապրեին, հա՞, միջին մասը, որտեղ ուտելիքներն էր, և ստորին մասը, որտեղ անասուններն էր։ Մի օր մեկը ինձ ասեց, ինչ ես մտածում, այդքանը որտեղ էին վազում, խաղում, այդ տղա ասի, հլը մի հատ մտածի, այդ արջը գիշերը հելնում, վազում, խաղում, չէ ասեց, քուն է մտնում։ Աստծո ձեռը ինչ կանես, քնաֆնի, որ քներ, այդքան էլներ ընդե ուր վազեն, ինչա վազքի համար էր հավաքե, փրկության համար էր հավաքե Աստված մարդկանց, ոչ թե վազելու, ուրախանալու, երգելու։ Եվ Նոյի տապանը շատ հետաքրքիր է երկու բան։ Նոյը հրաման լսեց Աստծուց, վեր կաց և տապանը մտի, դու քո կինը, քո երեք երեխաները, քո երեք հարսերը, հիշում եք։ Եվ ինքը չասեց, գնա աշխարհում ինչքան անասուն կա, վեր մտցրա տապանը, ինչ արեց, Աստծո հոգին ներգործեց անասունների մեջ, եկան տապանը մտնելու։ Ինչի Աստծո հոգին չներգործեց մարդկանց մեջ, որ գային Նոյին, խնդրեին տապանը մտնեին, ինչի։ Որտեղ մարդը, հիշում եք, Կիրակի պատմեցինք, մարդը ուրիշ ստեղծագործություն է, մարդը Աստծո պատկերն ու նմանությունը ունի, մարդը ինքնորոշվող կամք ունի, և իր կամքով պիտի փնտրի բարին, կատարյալը ու լավը, և այն գործադրի։ Երբ որ դու բռնես այդ բարին, լավը, կատարյալը ու գործադրես, Սուրբ Հոգին կգա ու քեզ կօգնի և սքանչելի բաներ կանի Տերը, և մենք ուրախանանք, Աստված, եթե դու մի քայլ անես դեպի Տերը, քեզ ազատ կդարձնի,
վկվերա դարձնի քո գերությունը, ի՞նչ կանի քո գերությունը, ոնց որ առուները հարավի։ Ես փոքր ժամանակ 6 տարեկան գյուղ են ինձ ուղարկե, ես զարմանում էի հողը ջրելու վրա։ Այդ ջրհոր, ջրհորը բահը տալիս էր, եւ բահը այդ որտեղ պտի ջուրը գնա, այդտեղ խփում էր այդ ջրաբաժանին, այդ հանած հողը լցնում էր այն մյուս ճամփի վրա։ Ճանապարհը հենց կտրվում էր ջրը, ջուրը ամբողջովին արագ գալիս էր, ինչի՞ ոչ այդտեղն էլ մի քիչ փոս էր ընկնում։ Այդտենց Աստված կարա մեր հարցերը լուծի, եթե մենք անկեղծ սրտով Աստծուն կանչենք մեր կյանքի մեջ թակավորելու, մեր կյանքը վերափոխելու և մեր կյանքը օրհնության կյանք դարձնելու համար։ Ուրեմն, երբ որ անասուններն եկան, հլը ջրեղեղը չէր եկել, աշխարհը բաժանվել էր երկու մասի։ Ջրեղեղ չկա, խաղաղա, բայց աշխարհը բաժանվել էր երկու մասի։ Երբ որ վերջին անասունը, ջրի անասունները չէ, հա, ցամաքի, մտան, Աստված ինքը տապանը փակեց, կողքից էր դուռը, ինքը փակեց։ Աստված եթե մի դուռ փակում է, ոչ ոք չի կարա բացի, ոչ քամին, ոչ հեղեղը, ոչ մի բանը։ Եվ մարդկությունը բաժանվեց երկու մասի, մարդիկ, որ ապրում էին տապանից դուրս, և մարդիկ, որ ապրում էին տապանից ներս, տապանից ներս 8 հոգի, տապանից դուրս միլիոնավոր մարդիկ էին, միլիոնավոր, հնարավոր է, որ սրանք ծաղրում էին տապանի մեջ եղող մարդկանց, նրանք ասում էին, մենք գիտնականները քննել ենք, որտեղից պետք է քան ջուր գա, ուր եք մտել տապանը, այդտեղի օդը ծանր է, մենք ազատության մեջ ենք, ասում էին ու զվռնում էին փողոցները։ Եվ կարծես Աստված պաշտություն անողների և Աստծո խոսքը չլսողների մեջ տարբերություն չկար, միջև այն օրը, երբ որ ջրերն եկան։ Ճիշտ էսօր, մենք գիտենք, որ նոյան տապանը եկեղեցու խորհուրդը ունի, եկեղեցին բաղկացած է ամբողջ աշխարհում եղող տարբեր ազգերից, ժողովրդներից ու ցեղերից։ Աշխարհում չկա մի ազգ ցեղ, որ քրիստոնյաներ չունենան։ Ես հանդիկ քրիստոնյաների տեսա, շատ լացում էին աղոտքի ժամանակ, պատմել են ձեզ։ Մի օր մեկը այդ Բանգալոր քաղաքի համար աղոտք էր անում, լացում, Աստված մեզ օրհնի, մենք սե համարյա եկեղեցի չունենք, բան, ասի ախպեր, ձե քանի հատ ստեղ եկեղեցի ունեք, քանի հատ, հազարից ավել։ Հա, բայց մենք առաջի քրիստոնյա երկիրն ենք, երկար չունենք։ Այսինքն մենք պիտի պատկերացնենք այդ տապանը, որ Աստծո հրկության, Աստծո ցույց տված վայրն էր։ Շատ հավատացյալներ ասում են, ես գնում եմ եկեղեցի, այդ եկեղեցին լավը չի, այն մեկը լավն է, սիրուն է, պուպուշը, այս բանը քրիստոնեական խոսակցություն չի, եկեղեցու լավը որն է, եկեղեցու պաշտոնյայի լավը որն է, մարդուց մարդ շատ տարբերություն կա, բայց սրանք Աստծո պաշտոնյաներ են, մեկը լավ, մեկը վատ, մեկը ճիշտ, մեկը սխալ, մենք դրա համար չենք գնում եկեղեցի, մենք եկեղեցի գնում ենք, որտեղ Աստծո փրկության վայրն է, եկեղեցու համար Սուրբ Պողոս առաքյալն ասում է ճշմարտության սյունը ու հաստատությունը, եկեղեցուց դուրս, տիեզերական քրիստոնեական եկեղեցուց դուրս անհնար է որևէ փրկություն։ Շատ կարևոր է, որպեսզի մեր ուղեղների մեջ այս բանը լինի, և երբ որ սկսեց ջրհեղեղը, մարդկությունը նման բան չէր տեսել,
Ուրեմն ջրերը երկու տեսակ էին, մեկը վերևից էին գալի, հեղեղ, մեկը տակից էին դուրս գալի, գետնի տակից, ի՞նչ ջրեր էին, չգիտեմ. Մենակ ես կարամ ձեզ մի քանի բան ասեմ, որ երկրի վրայից մոտ 150 կիլոմետր սառցի կտորներ կան, որ մի օր հալվեն լսեն, սա երկիրը կկործանվի. Բայց Աստված մեզ խոսքը տվե, չէ, ասում է, էլ ջրհեղեղով ամբողջ աշխարհը չէ պետք կործանեմ։ Անցյալ տարի, թե նախանցյալ տարի այդ ցունամին եղավ, հա՞։ Բայց ծածկությունների մասին էլ ասում, 50 կիլոգրամ ուրիշ բան է, հա՞։ Բայց դրա մասին չի խոսքը, էլի բան է, ներողություն, էլի շատ բաներ ա գրած, մենք այսօր դրա մասին չենք խոսում։ Ուրեմն, երբ որ այդ ցունամին եղավ, քանի հոգի մեռան, ով ա հիշում։ Ինդոնեզիա, հա? Այո, մոտ կես միլիոնի չափ։ Աստված վարկյանում կարա ամեն բան փոխի։ Ու մի հատ ծովափնյա տեղա բան քրկվե, մի հատ աղջիկ, հա, չեմ համ, գիտեք թե չէ, երեխա եղե, եսի ասելա փախեք, որովհետև ծովը հետ ա գնում, հեսա ստի առաջ կա։ Էդ դրանք, որ փախտում են, բարձանում են մի բլուրի գլուխ, մեծ մասը փլվում են։ Ուրեմն Աստված միշտ իրա մունետիկները, բարի լուրը տարածողներ ունի, որոնք կարողանում են մարդկանց զգուշացնել չարից հետ պահելու համար։ Ինչի Աստված մարդկանց սիրտը չփոխեց, որպեսի մտնեն տապան։ Աստված աջեցավ պարզ քարոզությունով քրիստոնյաները ապրեցնել։ Աստված որ ուզի, մի օրում ամբողջ ես Երևանը կարա քրիստոնյա դարձնի։ Բայց այդ ժամանակ այդ մարդիկ որդի չեն կարարվեն։ Ինչ կլնեն? Ստրուկներ։ Աստված ստրուկ չի պատրաստում, ինքը ունի լիքը հրեշտակներ ունի, որոնք սպասավոր հոգիներ են, որոնք գնում սպասավորում են նրանք, ովքեր թրկությունը փափագում են ունենալ։ Աստված մեզնից հրեշտակ չի պատրաստում։ Աստված ուզում է, որպեսզի մենք որդի լինելու պատրաստության ճանապարհի մեջ լինենք։ Եվ ես ուղղությամբ ինքը թույլ է տալի, որ մեր ազատ կամքով վեր կենանք ու գնանք, հենց գնանք, Աստված պիտի օրհնի, հենց տիրոջ ընդառաջ գնանք, Աստված լիքը տեսակ օրհնությունները պիտի թափի մեր վրա։ Տերը ես մտայնությամբ ապրելու մեզ շնորհ պարգևի։ Դրա համար Աստված միշտ մի քանի տեսակ օրհնությունները ասում, ասում է, ձեր վրայից հանեք այդ ձեր կեղտոտ մարդը, ապակրանված մարդը, և Քրիստոսով նորոգված մարդը հագեք։ Եվ ասում է, ձեր մտքի հոգիով նորոգվեք, վերանորոգվեք, վերակազմավորվեք, որպեսզի կարողանաք Աստծուն հաճելի լինել։ Ինչի համար Նոյը շնորհ գտավ, հաջորդը։ Նոյը շնորհ գտավ, որովհետև ինքը Աստծո ասածը ճշգրիտ կատարեց։ Օրինակ, Աստված ասել է այդ տախտակները, այդ շինությունը ներսից ու ձթից, դրսից ձյութով պատես։ Նոյը չասեց, այ մարդ, կանեմ, էլի, բռնեց, իսկույն արեց։ Աստված մեզ ինչ ասում ա, պտի լսենք։ Նոյը խոնար մարդ էր։ Եվ այս բանով կարող ենք ասել, Նոյը ապրեցրեց թե իրեն և թե իր սերունդը։ Անցավ մոտ 3000 տարի, երբ որ գրվեց Եբրայցի թուղթը, աշխարհի հերոս հավատացյալների մեջ գրվեց նաև Նոյի անունը։ Ուզում եմ այդ տեղը կարդամ, որպեսի ուրախանանք։ Հավատքով Նոյը պատգամ առավ Աստծուց դեռ չերևացած բաների համար, վախենալով տապանը շինեց իր տունը փրկելու համար, որով աշխարհը դատապարտեց, և ժառանգորդ եղավ այն արդարությանը, որ հավատքով կլինի ամեն։ Ուրեմն, ամեն անգամ, երբ որ մենք քարոզ ենք լսում, մի քանի շաբաթ հետո, մի քանի ամիս հետո, մեծ մասը մոռանում ենք, բայց ինչ ա մնում քարոզից։ Քարոզից մնում ա մեր մտածողությունը,
մեր սուրբ հոգու հաղորդակցությունը, որ ունենք իրար հետ, եւ մնում այն կարևոր ուխտը, որ այդ քարոզը լսելուց մենք անում ենք Աստծո հետ. Շատ կարևոր է, որ մենք հիշենք Աստվածպաշտության շարունակական անկումը բուն ջրհեղեղի պատճառ եղավ. Մարդիկ իրենց էլ չէր հետաքրքրվում երկնայինը. Աստված հայտնեց Նոյին աշխարհի կործանման մասին. Մարդիկ չուզեցին հնասանցվեն. Այսօր Աստված բարելուրը ինձ ու քեզ մեր նման հասարակ պարզ մարդկանց է տված, որպեսի քարոզենք աշխարհին. Ասենք Աստված խոսքա տվել Նոյին, որ էլ կրակով, էլ ջրով չպտի պատժես աշխարհը, չէ՞, խոսքա տվել. Հիմա Աստված կրակով ապառելու էս աշխարհը, հրե կրակով. Մենք շատ ես մտածում ենք, ասում ենք, Իանի կլնի կամ չէ, լավ էլ մտածում ենք, բայց Աստված է ասել, մեր աշխարհը չպտի կարողանա դիմանալ. Ես պտի հասկանանք, որ երբ որ Աստված այդ միլիոնավոր մարդկանց մեջից միած նոյ կտա, որ Աստծուց վախենում է և նրա պատվածները կկատարի, նրան ազդեց փրկության գաղտնիքը. Այսօր նույնը նաև տիեզերքի մեջ. Այսօր Երևանում, Հայաստանում Աստված ման է գալի մարդիկ քրիստոնյաներ, որոնք ոչ թե մենակ հավատում են, որ Աստված կա, ապա սրանք Աստծո երկյուղով են լցված. Սրանք ուզում են Աստծո կամքը կատարել և նրա ասածները կործադրել. Մենք պաստորեն սիրելիներ, այսօր մասնակցում ենք տապանի շինությանը. Եվ մենք պետք է պատկերացնենք, որ տապանի շինության մեջ երկրորդական բաներ չկան. Մեր կյանքի ամեն ոլորտները պետք է Քրիստոսի թագավորությանը հնազանդեսնենք, որպեսզի Քրիստոսի գալուստի ժամանակ կարողանանք վարձք և պտուղ հավաքենք. Տերը թող մեզ այս բանով օրհնի. Ես ուզում եմ, որպեսզի մենք մի հատ անդրադարձ անենք այս նյութին Պետրոս Առաքյալի սրտի միջոցով և ավարտենք. Սիրելներ, այս երկրորդ նամակը կգրեմ նրանով ձեր անկեղծ միտքը արթնացնելու, որ հիշեք և նախապես Սուրբ Մարգարեներից ըսված խոսքերը և մեր այսինքն տիրոջ ու փրկչի առաքյալների պատվերները մտքերդ բերեք, բայց նախ սա իմացեք, թե վերջին օրերը ծաղր անողներ պիտի գան, որոնք իրենց ցանկությունների համեմատ պիտի քայլեն և պիտի ասեն, ուր է Քրիստոսի գալու խոստումը, թե մեր հայրերը քնեցին, բայց ամեն բան այնպես կմնա, ինչպես Արարատների սկիզբը. Նրանք, որ այս բաները խոսում են, մոռացել են, թե երկինքը առաջվան է կար, երկիրը ջրերից ու ջրերով հաստատ կանգնած է Աստծո խոսքով, որով հին ապականված աշխարհը ջրհեղեղով կործանվեց. Սա դուք իմացեք. Երբ որ ավետարանը մեզ ասում այս բանը իմացեք ու հիշեք, նշանակում է սա շատ կարևոր բանը մեր կյանքի համար. Չլինի թե մենք էլ կեղծ անիմաստ ապահովության մեջ ընգնենք. Այս Նիագարայի ջրվեժի կողքերը կարմիր մեծ գծով գծած են եղել և ուրեմն մոտ 2 կամ 3 կիլոմետր հեռո էլ ջուրը չի խոսեք էտի, այլ ունգելը. Եվ այդ լաստանավը է, որի վրա մարդիկ քեֆ են արել, ինքան է խմեք, արմիր, կանաչ, գիտեք ավտոները, որ հիմա քշում են կանաչ լույսի տակ, իրանց համար մեկ է այդ լույսը, կանաչ կլնի, կարմիր կլնի, տեղին կլնի, լույս կլնի, չի լիքը, շմեն, գնում այդ
սյուների հետ համբուրվելու։ Ուրեմն դժբախտաբար շատ միամիտ անկեղծ մարդկանցել են, չէ՞ սպանում։ Ուրեմն այդ մարդիկ են ելնում, տեսնում են, սրանք արդեն այդ սահմանը անցնում են, սրանք գոռում են, կրակում են, այ մարդ մի գնա, կործանվում ես, սրանք էլ իմանում են, նրանք էլ տեսնում են սրանք ուրախությունը, սա ձեռով են անում, ուրա, քեֆ են անում։ Վարկյաններ հետո արդեն վերջացած է։ Մենք կարող ասենք, ստե ինչ կարմիր գույնի հարց կա, ինչ դժբախտություն կա, ինչ դժվարություն կա, բայց մեզնից ով գիտի երբ պիտի մահանա։ Եվ ուրեմն այն առաջվա աշխարհը տենց կործանվեց ջրհեղեղով։ Հիմա երկինք ու երկիրը պահված են նույն խոսքով կրակի համար, մինչև Դատաստանի և անբարիշտ մարդկանց կորստյան օրը։ Ուրեմն հիմա նույնը նա։ Մենք չմտածենք, որ ջրհեղեղի ժամանակը լիներ, մենք խելացի բաներ էինք անելու, մենք կարողանալ էինք փրկվենք, այլեց դմբլով բաներ չմտածենք, որովհետև հիմա նույնը նա։ Հիմա ավելի վատ բան անելու, կրակով գալու են, կրակն գալու ամբողջ աշխարհը պատելու է, և մարդկությունը չպետք է ազատվի այդ կրակից։ Նոյի աստվածավախ լինելը ինչ եղավ, ինչին տարավ, որ աստծու վախը ներգործեց իր սրտի մեջ, աստծո ուզելով ապրեց։ Նոյը տապանի օրենքները չխախտեց, չասեց մի երկու ծակ կողքից բացեմ, մի երկու ծակ տակից, հը՞, մարդկանց հետ առևտուր անեմ, չէ, ինչի, ուզեմ աստված տենց բան չէր ասել, պատուհան կար մենակ տապանի վերևը, չէ, մեր տաները առաջ որ եղել է գյուղում, հերթիկա եղե մենակ, չեմ ան տեղյակ եք էտիչ հերթիկա, դա հատուկ չապի հերթիր բանը, հերթիկա եղե, եվ այդ հերթիկը ապահովել է կայուն ջերմաստիճան, և մարդիկ առողջ են եղե, այսօր կրստում են, գազով վառում, տաքացնում են, սա հիվանդանում ենք, թույնից բացի, այդ էլ է վատ, ուրեմն մենք չգիտենք, թե ինչ է, մենք չգիտենք, թե Աստված ինչ օրհնություններ ա պատրաստված եղել, բայց Աստծո վախը տարավ, որպեսի եկեղեցին տապանը ամբողջությամբ կարողանա փրկությանը ծառայի։ Այսօր մենք երբեմն եկեղեցին քննադատում ենք, բայց եկեղեցին մենք ենք, եկեղեցին մեր ղեկավարները չեն, նրանք եկեղեցու ղեկավարներն են, եկեղեցին մենք ենք, մենք իրար քննադատելով ծակեր ենք բացում տապանի վրա, որ աստվածաշունչ չի, մեր հնարած աստծո խոսքն է, մեր հնարած աստվածաշունչը, իսկականը չի, սատիցը, և սրանով կործանում ենք թե մեզ, թե մեզ նայողներին։ Նրանց ասում է Տիմոթեոսին գրված Պողոսի ուղերձը, որ ձեզ են նայում, ես հազարավոր մարդիկ են նայում, մեր շրջապատում կան շատ մարդիկ, որոնք ուշադիր մեզ են նայում, և մենք նրանց կործանում ենք տանում։ Տերը թող մեզ ողորմի, մեր եկեղեցուն, մեր մայր եկեղեցուն հավատարիմ մնալու շնորհք և ողորմություն իջացնի իր փառքի համար, ամեն։